եկել փողոց, որպեսզի պաշտպանի իր իրավունքները, եթե խտրականություն լինի ինչ-որ կոնկրետ այդ ուսանողի նկատմամբ, մենք արդեն համեմատություն կանենք այն ուսանողների հետ, ովքեր չեն գալիս դասի, բայց մինչև վեր սովորում են, քանի որ համալսարանի ղեկավարությունը չի ուզում ինչ-որ ֆինանս կորցնի ուսանող հեռացնելու պատճառով, ուղիղ համեմատենք ու կհասկանանք, որ բոլորին կհասկացնենք, որ իրենք իրավունք չունեն հեռացնելու ուսանողին։ Իսկ այն ուսանողները, ովքեր վճարում են յուրաքանչյուր բացակայի համար ինչ-որ գումար, այդ գումարը ուղված է նրա համար, նրան, որ հետագայում ուսանողները, եթե ուզենան լրացնեն իրենց բացերը, իրենց բացակայությունները, այդ 800 դրամը, թե ինչքան է, այդ գումարը վճարվում է դասախոսին նրա համար, որպեսզի ինքը լրացնի ուսանողի բացը։